Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ համաձայնեցված զինադադարի պայմանները լուրջ սպառնալիք են Իրանի երկարաժամկետ ռազմավարական շահերի համար։ Սրա հետևանքները ամենայն հավանականությամբ կազդեն Իրանական ժողովրդի կողմից իրենց ռեժիմի ընդկալման վրա, ինչպես նաեւ կփոխեն Իրանի քաղաքականությունը Ադրբեջանի եւ Սիրիայի նկատմամբ։ Այժմ Ադրբեջանը Արաքս գետի երկայնքով ամբողջովին վերահսկում է իր սահմանը Իրանի հետ։ Չնայած որ դա Ադրբեջանում ուրախության առիթ կարող է հանդիսանալ, Թեհրանում նրան տագնապով են նայում, քանի որ Իրանա-ադրբեջանական սահմանի երկարելը Իսրայելին ավելի շատ տարածք տա Իրանին հետևելու համար։ Չնայած Բաքվի հերքումներին, գաղտնիք չէ, որ Իսրայելը ու Ադրբեջանը բովանդակային համագործակցություն են ծավալում հետախուզության, էներգետիկայի եւ ռազմական ոլորտներում։ Ադրբեջանը իսրայելական զենքի խոշորագույն գնորդներից մեկն է։ Ղարաբաղյան պատերազմում իսրայելական կամիկադզե անօթաչու սարքերի օգտագործումը կարևոր դեր խաղաց պատերազմի ընթացքը իր օկտին թեքելու գործում։ Չնայած որ թուրքական արտադրության Բայրակտար TB2 անօթաչու սարքերը համարվում են այս հակամարտության եղանակ փոխող հիմնական միջոցը, բացի այդ, Ադրբեջանը ու Իսրայելը խորը հետախուզական կապեր ունեն։ Եվ եթե Իսրայելը հարվածներ հասցնի Իրանի միջուկային օբյեկտներին, շատ հնարավոր է, որ Ադրբեջանը ծառայի որպես կամ վառելիքի լիցքավորման կանգառ, կամ որպես մեկնարկային հրապարակ։ Պատերազմի մյուս հետևանքը Հայաստանի տարածքով տարանցիկ միջանցքի ստեղծումն է, որը Ադրբեջանին կմիացնի Նախիջևանի։ Այս միջանցքում ռուսական զորքեր են գտնվելու եւ այլն։ Մեծ հավանականությամբ անցնելու է հայ-իրանական սահմանի զուգահեռ։ Սա արդեն անհանգստության պատճառ է դարձել Թեհրանում, քանի որ այդ միջանցքը փաստացիորեն կարող է փակել Իրանի մուտքը դեպի Հայաստան եւ հետագայում նաեւ Եվրոպա, Վրաստանի վրայով։ Պարժամիջոցներից արդեն իսկ տարապող Իրանի համար շատ կարևոր է պահպանել բարեկամ հարևանի հասանելիությունը։ Տագնապը այն աստիճանի էր հասել, որ Իրանը փող արտգործնախարարի մակարդակով հայտարել է, որ միջանցքը չի սպառնա Իրանի հասանելիությանը Հայաստանի։ Հատկանշական է, որ շուտով Իրանի արտաքին գործերի նախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆը կմեկնի Մոսկվա եւ Բաքու այդ հարցը ավելի մանրամասն քննարկելու համար։ Այնուամենայնիվ ավելի կարևոր է նշել մայրաքաղաքը, որը նա չի այցելելու՝ Անկարան, որը հակամարտության մեկ այլ հաղթող կողմ է։ Թուրքիան Ադրբեջանում զոր կպահի եւ Հայաստանով անցնող միջանցքով հասանելիություն կստանա դեպի Կասպից ծով եւ կկարողանա ազդել Միջին Ասիայի պետությունների վրա, ինչը Էրդողանի ամենացանկալի երազանքն է։ Մեդիալաբի հարցերին պատասխանել է թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։ Պարոն Սաֆրաստյան, այս փուլում Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև տարաձայնություններ կան, քանի որ թուրքերը ցանկանում են Ղարաբաղում բացել ռուս-թուրքական միասնական համակարգող կենտրոնից անկախ դիտակետ։ Ինչ նպատակներ ունի Թուրքիան։ Այո, սկզնական փուլում Թուրքիան ցանկանում էր իր խաղաղապահ ուժերը տեղակայել ռուսական խաղաղապահ ուժերի կողքին ամբողջ Արցախի սահմանի երկայնքով։ Դա չհաջողվեց։ Թուրքիայի երկրորդ ցանկությունը այն է, որ մոնիթորինգային կենտրոնը, որը պետք է համատեղ ստեղծվի, իրավունք ունենա մոնիթորինգ իրականացնել նաև Արցախի տարածքում։ Եվ դա օգտագործելով թուրքական զինված ուժերի ներկայացուցիչները կկարողանան մուտք գործել Արցախի տարածք։ Ռուսները դրան էլ չեն համաձայնում։ Եվ մամուլի հրապարակումների համաձայն թուրքերը ցանկություն ունեն ստեղծել իրենց առանձին մոնիթորինգային կենտրոնը, որի մասին հայտնի համաձայնագրում չկա։ Թուրքերը ամեն ինչ անում են, որ իրենց զորքերը օրինական կերպով տեղակայեն ոչ միայն Ադրբեջանի տարածքում, այլև մոտեցնեն Արցախի սահմաններին և նույնիսկ իրավունք ստանան մուտք գործել Արցախի տարածք։ Դժվար է ասել, թե ինչ արձագանք կլինի ռուսական կողմից, բայց համենայն դեպս մենք տեսանք, որ ռուսները թույլ չտվեցին, որ Թուրքիայի վերոնշյալ երկու ցանկությունները կատարվեն։ Դրա համար հիմա թուրքերը նոր առաջարկ են արել, որը նույնպես չկա փաստաթղթում։ Նրանք ամեն կերպ ճնշում են գործադրում ռուսական կողմի վրա, բայց ռուսները կարծես թե դեռ չեն ենթարկվում այդ ճնշումներին։ Վերջին շրջանում տեղեկություն եկավ, որ Թուրքիան Հայաստանի հետ սահմանի ուժերը կենտրոնացնում։ Ինչ վտանգ է պարունակում սա։ Մենք պետք է զգոն լինենք, Թուրքիան ակնհայտորեն շնամական է տրամադրված Հայաստանի նկատմամբ, և դա չի էլ թաքցնում։ Մենք պետք է շատ զգոն լինենք, պետք է ուշադիր հետևենք, թե ինչ են անում, և պատրաստ լինենք ամեն տեսակի սադրանքների։ Ես կարծում եմ, որ Թուրքիան սադրանքները կշարունակի և ճնշում գործադրելու և սահմանին զոր կուտակելու տեսանկյունից,
ամեն ինչ կանի, որ իր նպատակին հասնի։ Իսկ Թուրքիայի նպատակը այս փուլում իրեն զորքերը Արցախի սահմանի երկայնքով Արցախի տարածքում տեղակայելն է։ Ըստ ստորագրված փաստաթղթի, ռուս խաղաղապահները 5 տարի ժամկետով են տեղակայվելու Արցախում։ Հնարավոր է, որ 5 տարի անց նրանք գնան։ Եվ այդ դեպքում ինչ կլինի։ Թուրքիան իր նկարտումները կկյանքի կգոյ։ Միանգամայն հնարավոր սցենար է։ Այո, խաղապահները գտնվում են երկու կողմերի համաձայնությամբ։ Ադրբեջանը կարող է 5 տարի հետո իր համաձայնությունը չտալ, եւ ռուսները ստիպված լինեն հեռանալ, իսկ Թուրքիայի ուզածը դա լինի։ Ռուսաստանը կարող է այդպես հանգիստ զիջել իր դիրքերը տարածաշրջանում։ Հիմա դժվար է ասել, թե օրինական ճանապարհով ինչի կդիմի Ռուսաստանը, բայց եթե ընդհանուր աշխարհակահաղական գնահատական տանք, այո, իհարկե, Ռուսաստանը չի ուզում իր դիրքերը զիջել։ Ակնհայտ է, որ մոտ 2000 խաղաղապահ զորքեր տեղակայելով Արցախի սահմանների երկայնքով Ռուսաստանը ուժեղացրեց իր աշխարհակահաղական դիրքերը տարածաշրջանում։ Իհարկե, որոշակի չափով Ռուսաստանը Թուրքիային էլ զիջում արեց, որ հնարավորություն տվեց մոնիտորինգային կենտրոնում Թուրքիան ունենա իր ներկայացուցիչները։ Բայց Ռուսաստանը ամեն ինչ կանի թույլ չտալու, որ Թուրքիան ուժեղացնի իր դիրքերը։ Դա ակնհայտ է։ Տեղեկություններ կան, որ Թուրքիան սկսել է Սիրիայի հյուսիս արևմուտքում իր նվաճած տարածքներից հարյուրավոր ընտանիքներ տեղափոխել Արցախի այն տարածքներ, որոնք անցել են Ադրբեջանի տիրապետության տակ։ Ինչ վտանգ է պարունակում սա։ Այո, այդ տեղեկությանը ես ծանոթ եմ, ինձ թվում է դա պետք է համարել արժանահավատ տեղեկություն, քանի որ դա Հայաստանի նկատմամբ Թուրքիայի քաղաքականության տրամաբանության մեջ է մտնում։ Արցախ տեղափոխելով այդ ահաբեկիչների ընտանիքների անդամներին, մի կողմից Թուրքիան այդ տարածքում վարձկանների թիվն է ավելացնում, մյուս կողմից նրանք լրացուցիչ հնարավորություն են ստանում իրենց կամքը թելադրելու և Ադրբեջանին, և նաև կփորձեն ռուսների Հայաստանի ու Արցախի վրա ազդել։ Սա այն քաղաքականությունն է, որը պետք է սպասել Թուրքիայից։ Իսկ եթե ավելի լայն դիտարկենք սա, ապա ես համոզված եմ, Թուրքիան նմանատիպ քայլերը դիտարկում է նաև ռազմավարական տեսանկյունից, իր պանթյուրքիստական ծրագրերը իրականացնելու համար։ Ինքը նրանց կօգտագործի իր հետագա պանթյուրքիստական ծավալապաշտական ծրագրերը իրականացնելու համար, և Ռուսաստանի, և կենտրոնական Ասիայի նկատմամբ, ինչպես դիմադրել դրան։ Հայաստանը ի սկզբանե իր էությամբ, ինչպես Աթաթուրքներ ասում, հայկական պատ է, որը թույլ չի տալիս, որ այդ պանթյուրքիստական ծրագրերը իրականանան։ Այնպես որ մեր գոյությունը արդեն Թուրքիայի համար վտանգ է իր ծրագրերը իրականացնելու տեսանկյունից։ Եվ դրա համար ես համոզված եմ, որ ներկայիս Թուրքիան շարունակում է երիտ թուրքերի և Աթաթուրքի քաղաքականությունը, այն է հայոց ցեղասպանության ուղղությամբ։ Այնպես որ սա շատ լուրջ վտանգ է։ Մենք այդ վտանգին պետք է պատրաստ լինենք, պետք է մեր զինված ուժերը բարձր մակարդակի վրա լինեն, բայց նաև ակնհայտ է, որ մենք պետք է իդեմս Ռուսաստանի ունենանք շատ հուսալի ռազմավարական դաշնակցի։ Մենք Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները պետք է ավելի բարձր մակարդակի վրա դնենք, համագործակցելով և ռազմական, և քաղաքական, և հետախուզական վերլուծական ոլորտներում։ Այս փորձը ցույց տվեց, որ մեր միակ դաշնակիցը Ռուսաստանն է։